Ողջունում եմ բոլորիդ հարգելիներս։ Այսօր կներկայացնեմ, թե ինչքան օգտակար է թթումը և ինչպիսի բուժիչ ազդեցություն ունի մեր օրգանիզմի վրա։ Թթմազգիների ընտանիքը շատ բազմազան է։ Լինում են տարբեր տեսակի թթումներ, որոնք բոլորն էլ հասունանալուց հետո հեշտությամբ պահպանվում են և օգտագործվում խոհարարության մեջ։ Պատրաստում են թթմաբուժ, կարկանդակներ, ցուկատներ և այլն։ Հայերս ավելի շատ պատրաստում ենք մուրաբա և մեր ավանդական համով հոդով ղափաման։ Բոլորդ երևի գիտեք, որ անգամ երգ ունենք նվիրված մեր համով հոդով ղափամային։ Թթումը աչքի է ընկնում ջրի զգալի պարունակությամբ և ցածր կալորիականությամբ, բայց հարուստ է մանրաթելերով, ինչը նրան հաղորդում է հագեցնող ազդեցություն և նպաստում է աղիների պատշաճ գործունեությանը։ Ի շնորհիվ իր ցածր կալորիականության, այն շատ հարմար սնունդ է ցանկացած դիետայի ժամանակ։ Թթումը պարունակում է բազմաթիվ հանքանյութեր և միկրոտարրեր՝ կալցիում, ցինկ, երկաթ, մագնեզիում, պղինձ, մանգան, ֆոսֆոր, մեծ քանակությամբ բետա-կարոտին, A, C և E վիտամիններ։ Թթումի դեղին գույնը պայմանավորված է բետա-կարոտինի առկայությամբ։ Թթումը բարելավում է իմունային համակարգը և շնորհիվ իր մեջ առկա բետա-կարոտինի լավացնում է տեսողությունը։ Թթումը հարուստ է պեկտինով, որը կարգավորում է մարսողությունը, օգնում է իջեցնել վատ խոլեստերինը, կանխում է արյան մեջ շաքարի արագ բարձրացումը և անկումը և կարգավորում է այն։ Թթումը իդեալական բանջարեղեն է շաքարախտով հիվանդների համար, որոնք ցանկանում են կարգավորել արյան մեջ շաքարի մակարդակը։ Թթումից չորացած սերմերը ոչ միայն օգտակար են, այլև շատ համեղ են։ Սերմերի մեջ պարունակվող չհագեցած ջարդաթթուները, ինչպիսիք են օմեգա 3-ը և օմեգա 6-ը, նպաստում են սրտանոթային առողջության պահպանմանը, խթանում են արյան լավ շրջանառությունը, նվազեցնում են բորբոքումները և օգնում են պահպանել երակների էլաստիկությունը։ Ի շնորհիվ մագնեզիումի բարձր պարունակության նպաստում են սթրեսի, անհանգստության և հոգնածության նվազմանը։ Այս սերմերը ունեն նաև հակաբորբոքային հատկություններ, որոնք օգնում են նվազեցնել հոդային հիվանդությունների, արթրիտի հետ կապված ցավերը։ Թթումի սերմերը հարուստ են ցինկով, սելենիումով, վիտամին E-ով, որոնք կանխում են մազաթափությունը, նպաստում են մազերի աճին, փայլ են տալիս մազերին և սնուցում են գլխի մաշկը։ Քանի որ պարունակում են ցինկ և սելենիում, ունեն նաև լյարդը մաքրող հատկություն։ Սերմերը նախընտրեք օգտագործել հում վիճակում, քանի որ ջերմային մշակման ժամանակ կորցնում են որոշ հատկություններ։ Շատ օգտակար է նաև սերմերի ցանված յուղը։ Այս յուղը օգտագործվում է հատկապես շագանակագեղձի բարվորակ խնդիրները թեթևացնելու համար, օգնում է միզուղիների նորմալ գործունեությանը և միզապարկի լրիվ դատարկմանը, քանի որ նվազեցնում է անդրոգեն հորմոնների ակտիվությունը, որոնք էլ հենց պատճառ են հանդիսանում շագանակագեղձի հիվանդությանը։ Այս յուղը որպես սննդային հավելում խորհուրդ եմ տալիս օգտագործել նաև կանանց, որոնք ունեն միզապարկի բորբոքումներ և հաճախամիզություն։ Սակայն զգուշացնեմ, որ չի կարելի չարաշահել թթումի սերմերի օգտագործումը, քանի որ այն կարող է առաջացնել մարսողական խնդիրներ, փքվածություն, գազեր և լուծ։ Սերմերի, ինչպես նաև յուղի շատ օգտագործումը կարող է առաջացնել նաև քաշի ավելացում։ Յուղի օրական օգտագործումը չպետք է գերազանցի 1-ից 2 ճաշի գդալը։ Քանի որ թթումի հասունացման շրջանն է, խորհուրդ եմ տալիս օգտվել համով հոդով թթումի օգտակար հատկություններից։ Առողջություն և բարօրություն եմ ցանկանում բոլորիդ։ Չմոռանաք բաժանորդագրվել, որպեսզի հետևեք հաջորդ հաղորդումներին։ Ես շատ հետաքրքիր թեմաներ ունեմ ձեզ ներկայացնելու։ Շնորհակալություն ուշադրության համար։